Ցան եւ մեր կասարույցի պատճառով երթևեկության սահմանափակումներ Վրաստանում լարսը փակ է բեռնատարների համար։ 2016-ին Վրաստանի ճանապարհներին դժբախտ պատահարի զոհ է դարձել 581 մարդ։ Վրաստանի դպրոցներում ամառային եւ ձմեռային արսակուրտներին կավելանա նաեւ գարնանայինը։ Ռուսաստանի Դաշնության արտգործնախարարի տեղակալ Գրիգորի Կարասինը հայտարարել է, թե Վրաստանի հետ դիվանագիտական հարաբերությունները կախված են Թբիլիսիից։ Վրաստանը սկսել է նույնականացման քարտերի անվճար դրամադրման ամենաերկարաժամկետ գործընթացը։ Վիրահատությունից հետո Պատրիարք Իլիա II-ն առաջին հայտարարությունն է արել։ Վրաստանի մարդու իրավունքների պաշտպան Ուչան Անուաշվիլին պահանջում է խստացնել հակածխախոտային քաղաքականությունը։